Արևմտյան կողմն աշխարհի Միացյալ Նահանգների գլխավորությամբ չի ուզում գիտակցել, որ միաբևեռ աշխարհ այլևս գոյություն չունի։ Պրիմակովյան ընթերցումներ ֆորումի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի գլխավոր դիվանագետը։ Սերգեյ Լավրովը պնդել է, թե Արևմուտքը միտումնավոր տարբեր տարածաշրջաններում կոնֆլիկտներ է հրահրում իր գերիշխանությունը երկարաձգելու համար։ Հավաքական Արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ շատ ագրեսիվ փորձում է պահպանել առաջատարի դիրքն աշխարհում։ Հենց առաջատարի դիրքը պահելու համար ՆԱՏՕ-ն խորհրդային միության փլուզումից հետո Լավրովի խոսքով անամոթաբար սկսեց ընդլայնվել ոչ միայն դեպի Ռուսաստան, այլև հետխորհրդային և նախկին Վարշավյան պայմանագրի անդամ երկրներ։ Լավրովը հիշեցրել է, որ Հյուսիսատլանտյան դաշինքը այն ժամանակվա Ռուսաստանի ղեկավարներին բանավոր խոստացել էր, որ չի սպառնալու դաշնության անվտանգությանը։ Անամոթաբար, նույնիսկ առանց կարմրելու, ՆԱՏՕ-ն հրաժարվեց ընդունել, որ և Գորբաչովին, և Ելցինին խոստացել էր չընդլայնվել դեպի Արևելք։ Отказывались, как вы помните, признавать, что они обещали. Լավրովի կարծիքով, օդում թողնելով երթումները ու անպատիժ մնալով դրանք դրժելու համար, այսօր Արևմուտքը իր շահերի թիրախ է դարձրել Ուկրաինան։ Ըստ ռուսաստանցի արտգործնախարարի, դաշնության վրա հարձակվելու համար հարմար տարբերակ էր, որպես պլացդարմ օգտագործել Ուկրաինան։ Ռուսաստանը Ուկրաինայի հետ կայսրություն է, Ռուսաստանը առանց Ուկրաինա տարածաշրջանային ուժ է։ Սրանք ամերիկացի դիվանագետ Բրիզինսկու խոսքերն են։ Դրանք մեջբերել է Լավրովը ու նշել, որ արևմտյան առաջնորդներից միայն Ֆրանսիայի նախագահն է կողմ, որ ռուս-ուկրաինական ռազմաճակատը տեղափոխվի դիվանագիտական հարթություն։ Եթե հիմա լուրջ առաջարկ լինի, թե ինչպես դադարեցնել այս հակամարտությունը, կատարելով մեր բացարձակապես օրինական պահանջները, իհարկե մենք պատրաստ կլինենք խոսել։ Ռուսաստանի օրինական պահանջներից մեկն այն է, որ Արևմուտքը դադարեցնի կրակի վրա յուղ լցնել, փող ու զենք տալ ուկրաինացիներին։ Այս շաբաթ ռուսական կողմի պնդմամբ Վաշինգտոնի անմիջական հրահանգով ուկրաինացիները փորձել են պայթեցնել Ռուսաստանի երկու ռազմական օդանավակայան։ Հարձակումների հետևանքով զոհեր ու վիրավորներ կան։ ԱՄՆ պետքարտուղարը հակադարձել է պնդելով, որ իրենք երբեք չեն հորդորել ուկրաինացիներին Ռուսաստանի տարածքները ռմբակոծել, բայց չեն էլ դադարեցնելու ռազմական օգնությունը Ուկրաինային։ Մենք չենք հրախուսում ուկրաինացիներին հարվածել Ռուսաստանի տարածքին և նրանց հարվածելու հնարավորություն չենք տալիս, բայց կարևոր է հասկանալ, թե ինչ են ապրում ուկրաինացիներն ամեն օր իրենց երկրի դեմ շարունակվող ռուսական ագրեսիայի պատճառով։ Մենք ամբողջ աշխարհի մեր գործընկերների հետ ապահովելու ենք անհրաժեշտ զինտեխնիկայով։ ԱՄՆ կոնգրեսը արդեն հոգացել է Ուկրաինայի հաջորդ տարվա ռազմական ծախսերը։ Միացյալ Նահանգները ռազմական բյուջեից ավելի քան $800 միլիոն է հատկացրել ուկրաինացիներին, ինչն ի դեպ $500 միլիոն ավելի է Սպիտակ տան բյուջեից։ Սա ըստ փորձագետների նշանակում է, որ Ուկրաինայում պատերազմը դեռ երկար է շարունակվելու։ Մոսկվայում վստահ են, Արևմուտքը Ուկրաինայով չի սահմանափակվելու, եթե հասկանա, որ Ռուսաստանին չի կարողանում պարտության մատնել ռազմիդաշտում, փոթորկելու է այս Խաղաղ օվկիանոսյան տարածաշրջանը։ Հասմիկ Սերոբյան, Միլենա Պողոսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր, Երևան։